Տիկին Հովսեփյան հաստատի եւս մեկ ճանապարհ հանձնվեց Ադրբեջանին, արդեն պաշտոնապես Նիկոլ Փաշինյանն ասաց, որ դա Էյվազլի ճանապարհն է։ Արդյոք մեր ռեսուրսներն այսքանն են, որ այսքանով պայքարեցինք եւ պետք է գնանք տներով։ Ինչ առաջացուկ էլ նշեցիք, մնացին մի քանի հոգի։ Մեր ռեսուրսը ես չեմ կարող ասել այսքանն է, թե ոչ, բայց փաստ է մնում, որ մարդիկ ավելի շատ անձերի համար կամ անձերի հետևից են դուրս գալիս կամ անձերի պատճառով դուրս չեն գալիս, քան այն գաղափարի եւ այն երկրի, որի համար 5000 երեխա ուղղակի գնաց Ուկրաինայից։ Անգամ իրենք հանուն դրա չեն գնում, ամեն մեկը երաբուժում նկարվում, դրոշների ծածանման մասին են խոսում, բայց չի հասկանում, որ այդ դրոշի իրավունքը, այդ դրոշի իրավունքի պաշտպանողը հենց այդ տղաներն են, որոնց արած արարքը ողջունության պաշտպանողը իրենք պետք է լինեն այսօր, պահանջելով, որ ոչ թե խոսեն, դե իրենց տարածքներ տվեցինք եւ բանավոր կամ միգուցե գրավոր պայմանավորվածություններով մեր հաջորդ սերունդներին նման ճակատագրի արժանացնեն, այլ պիտի դուրս գան եւ պայքարեն։ Պայքարեն ու պահանջեն, որ իրավունք չունես ուղղակի։ Իրենք են ընտրել տվել հնարավորություն եւ այսօր ասեմ ձեզ, մենք իրենից ենք պահանջում, բայց ինքը ամեն անգամ ասում է, որ ժողովուրդը ինձ ընտրել է եւ տվել է այդ մանդատը անել։ Եվ սրա մեղավորը այդ 600,000 ընտրող։ Սրա պատասխանը պետք է տա 600,000 ընտրողը։ Շատ բարդ է գտնել դրանց հատիկ-հատիկ եւ ուղղակի պատասխանատվության ենթարկել, բայց փաստացի մենք պետք է գիտակցենք, որ այդ 600,000 ընտրողը այսօր Գորիս Կապան ճանապարհն է հանձնում, 600,000 ընտրողը պատրաստ է վաղը Տավուշի անկլավները հանձնելու, Տիգրանաշենի անկլավները, անկլավ կոչվողը հանձնելու այդ հատվածը ճանապարհը, եւ պատրաստ է առհասարակ մոռանալու այդ 5,000-ին, եւ ոչ միայն 5,000-ին, այլ նաեւ այն 10,000 հաշվանդամություն ձեռք բերած անձանց, ովքեր հավատով գնացել են այդ նաեւ 600,000 հոգու անվտանգությունը պաշտպանել։ Դուք ունեք այն բացատրությունը, թե ինչու մնացածը ոտքի չեն կանգնում, հա՞, մենք տեսնում ենք, որ որևէ ձևաչափով պայքարի տարբերակ հանրային մեծ, այսպես ասած, ընդվզում չի ստանում։ Մեր քաղաքական ուժերը ամեն մեկն իր օրակարգն ունի։ Այն դեպքում, երբ որ ճգնաժամային իրավիճակում բոլորս պետք է ունենանք մեկ օրակարգ, եւ այդ օրակարգը պետք է լինի Հայաստանի պահպանությունը, Արցախի պահպանությունը։ Մենք այսօր ունենք այլևս Արցախ, դեմարկացիայի մասին են խոսում, որը չես հասկանում, ի՞նչ դեմարկացիա, ինչ հիմքով, ինչ փաստաթղթով, սովետական միության քարտեզ, որը որևէ վավերացում չունի, որևէ իրավական ուժ չունի, եւ ով է ձեզ թույլ տվել կրկնելու 18 թվականի սխալը, եւ այսօր մեզ խելացի ենք համարում 21-րդ դարում, ավելին ենք համարում, քան 21-րդ դարում, եւ ավելին ենք համարում, քան 20-րդ դարում, ինչ արեցի 18-րդ։ Եվ ինչ է արվում, նույն պատկերը այն ժամանակ խորհրդային քարտեզ թելադրեցին, հիմա այսօր խորհրդային քարտեզ են թելադրում։ Մարդիկ, ովքեր որ խոսում են մեծ մեջ, չեն գիտակցում, որ պետք է գաս պահանջես բանավոր համաձայնություններով երկիրս հանձնում, եւ չեն համախմբում իրար։ Մեկ ասում է եկեք ԱԺՊ-ի ցույցին, մեկ ասում է եկեք դաշնակցականների ցույցին, վերջապես մեկը պիտի գա եւ հասկանա, որ պետք է գանք Հայաստանի հանուն Հայաստանի Հանրապետության, եւ ոչ թե ցույցի, այլ պահանջի, պահանջի, որ այս երկիրը խաղալիք չդառնա։ Եվ 600,000 հոգին այս երկրում դերը, 600,000 հոգու ձայնով պետք է լինի, 2.5 միլիոնից են խոսում, դա 1 միլիոնը թողուց կա այս ձեռքամի, 600,000-ն է իրենց հենց։ Մնացածը բաուր են, դեմքերով են, հիմա այստեղ չկա ոչ Գեղամ Մանուկյան, ոչ որևէ Քոչարովան, դա թող գան, ես իմ տեղն եմ կանել, եւ ոչ թե որևէ մեկի համար կամ որևէ մեկի կոչով։ Գիտակցում եմ, որ կա խնդիր, եւ գիտակցում եմ, որ պետք է գան այդ խնդրին տեր կանգնել, բայց ովքեր, ովքեր գիտակցեն, են հասարակությունը, ովքեր ամբողջ օրը նստած իրենց այդ նույն նոր տեսակ ոստիկաններն ինչպես վարվեցին, նույն մակարդակի սերիալներ են նայում։ Տիկին Հովսեփյան, տարեց կանանց վերման ենթարկեցին, ոստիկանությունն ասում է, որ օրինական պահանջին չեն ենթարկվել, դրա համար են վերման ենթարկվում, բայց մենք տեսանք, որ այդ կանայք ընդամենը վանկարկումներ էին անում եւ ակցիա էին փորձում իրականացնել, եւ ոչ ավելին, հա։ Ինչպես կգնահատեք գործողությունները։ Սրանք են մարդիկ, ովքեր Սերժի ժամանակ գոռում էին ռեժիմը վերման ենթարկեց Սևազգեստ կանանց։ Ընդ որում Սևազգեստ կանանցել էր իրան Սորոսի ասոցիացիայի կազմակերպություններից մեկը։ Եվ այդ ամբողջ պիղծ խոսակցություններից հետո այսօր տեսակ ինչպես իրենք վարվեցին, տարեց պարկեր, տարժանապատվություն մեծով կանացել, ովքեր ուղղակի եկել էին այստեղ եւ խոսում էին
հայրենիքի մասին, խոսում էին հայրենանվերության մասին, եւ ինչ հասկանան իրենք, իրենք ընդամենը խոսեցին մարդիկ Բերման ենթարկեց։ Եվ նույնը կրկնում եմ, այն նույն մարդկանց մասին է խոսքը, ովքեր ելել Սերժ Սարգսյանին մեղադրում էին Սև ազգեստ կանանց քարշ տալով տանելու մեջ։ Երբ որ նույն Լենա Նազարյաններն էին այդ ամենի հետևում կանաց, եւ իրական Սև ազգեստ կանայք, ովքեր այսօր սկում են ու ամբողջ օրը եռաբլուրում են, ովքեր երեք սկում են եւ ամբողջ օրը եռաբլուրում են, չէին դուրս գալիս փողոց եւ որևէ բաներ չէին անում։ Էլ քանի խաղաղ քաղաքացի պետք է զոհվի, որ մենք հասկանանք, որ խաղաղության այդ օրակարգը իրականում կեղծ է եւ անհնար։ Ցավով եմ ասում, բայց արդեն չափազան շատ է սա։ Քանիսը չեմ ուզում ես լինի, որպեսզի հասկանանք, մենք պիտի հասկանանք, խաղաղության մասին ենք խոսում, երբ 4 հոգու գնդակահարում են 4 երիտասարդի, ինչ խաղաղության մասին ենք խոսում։ Խաղաղության մասին ենք խոսում, երբ մարդուն հաց տանելուց գողանում են։ Խաղաղության մասին ենք խոսում, երբ որ անձին արքու վաճառքի օբյեկտ են դարձել։ Ինչ խաղաղության մասին։ Գերի են ծախում, որ խաղաղության մասին։ Սա բոլոր հնարավոր, այսպես կոնվենցիաներին է դեմ, մտածողությանն է, արժեքների դեմ է, բայց այդ նույն արժեքների շուրջ համախմբված են այստեղ նստած մարդիկ, մի ուղղում կա այնտեղ վերևում նստած մարդիկ, եւ ադրբեջանցիները, իրենք նույն սեղանի շուրջ են, իրենք նույն կացայից են, իրենք նույն ճաշն են ուտում, եւ փորձում են նույնը կերակրել նաեւ ժողովրդին, որ խաղաղությունը, կռացած, կզացած, չոքեչոք գնացող խաղաղությունը։ Արդեն իսկ երբ որ տեսնում ես այսքան ոստիկանական համակարգ այստեղ կանգնած, լցված ոստիկաններով, արդեն հասկանում ես, որ ինքը ծնկելուց բացի ուրիշ բան չունի, բացարձակ ծնկել։ Դրա համար վախից վերա այստեղ կանգնեցրել է ոստիկանները։ Իսկին Հովսեփյան, ինչ տրամադրություններ է Շիրակի մարզում, հա, որտեղից մեկնարկել էր հեղափոխությունը, հիմա նոր մարզպետ կա Նազելի Բաղդասարյանը, ինչ տրամադրություններ են առկա նաև այս մարզում։ Առհասարակ չեմ հետաքրքրվել ու ինձ հետաքրքրի, եթե Շիրակի մարզի մարզեցին կարող է հանդուրժել նման անարգանքներ անձինան, ուրեմն ես ընդամենը կողքից պիտի դայեմ եւ սպասեմ, որ իրենք ստանան ամեն մեկ իրենց արժանի ապտակը, մինչեւ չապտակը ապտակով մինչեւ չկերակրվեն, չեն արժանանալու երբեք, որքան ուզում է գնաս, հարցնես, բացատրես, խորանաս, արդեն անպատվություն է ինձ, որ մենք ունենք նման մարզ։ Բավարար չէր այսքան ապտակները, որը ստացանք բոլորը, Տիկին Հովսեփյան։ Կարծես թե չէ, ինչպես տեսնում եք, չէ, ինչպես տեսնում եմ, մինչև ամեն մեկի տունը չմտնի, չէ, մինչև ամեն մեկի երեխու բռնապարության վտանգը չլինի, չէ, չէ։ Այսօր շուրնուխեցի երեխան վտանգի տակ է, խոսում է Շիրակի մարզի գյուղերից մեկում, ասում է, հա դա այդտեղ ինչ կա։ Երբ որ մարդիկ հետ են մտածում, որովհետև դեռ չեն մտել իրանց երեխան վտանգ չեն ներկացնում, ուրեմն ապտակը կամ ոչ թե բավարար չի, այլ համապատասխան ուժի չի։ Իրենք կարող են ասել, հա ինչ անենք, 5000 երեխա համարենք, չեն ծնվում, ինչի մասին են խոսքը։ Բնական է, որ այդ տեսակին այդ մարզպետը ասում է։ Ափսոս, իհարկե մարզը այնքան արժանապատիվ մարդը, որ իրանք ուղղակի նողկում են այդ ամբողջ երեխաներից, նողկում են այդ եղած երեխաներից, եւ ստիպված են, գնացել է ընտրություններ հաղթի, խոստումներ տվել, գնացել է ընտրություններ հաղթի, ինչով, բարոյական կերպարովը, թե ինչով ընտրություն հաղթի, որ մի արածներով, կեղծիկով, ստով, թե գերիներին տանել նվիրելով, որ մեկով պիտի ընտրություն հաղթի, որ մեկով է խոստումներ տալու, եւ ուղղակի ուզում ես հասկանալ, լավ, ուր ենք մենք հասել, ուր ենք մենք գնալու, ինչի ենք մենք գնում, վերջնական այն ինչը, որ Աթաթուրքի ժամանակ դրված էր, մեկ հայ թողնել, այդ մեկ հային են ուզում թողնել, այդ մեկի մեջ հաստատ իրենք չեն մտնելու, որովհետև թուրքն էլ գիտի, որ իրենք հայ չեն, իրենց չեն թողնում, այդ կլինի մի կերպար հավանաբար, մարդ ով կներկայացնի ամբողջ հայ ժողովրդի, այսպես ասած, խարիզման իր ներսում, գոնե սթափեն, հասկանան, որ հաջորդ զոհը, հաջորդ կռացողը իրենք են, հենց թուրքի։